Ընկերությունների միջային ուղղակավորման առաջին փուլի IT դեմ բացառած հաստացեցիք մի քանի ստուգական հանդիպումներ։ Արդյոք դրանք բավարարեն դրական արդյունքի համար IT դեմ խաղալ։ Ես ժամանակակիցի համար իհարկե բավարարեն, բայց ես չեմ կարող հիմա պատասխանել բավարարը հաջորդ փուլի համար։ Մի բաց պատճառով, որ մենք ինչ-որ մինչև էս արել ենք, ընկերական խաղեր հավաքներ, դա կոնկրետ էս խաղի համար չէ, եղել է ամբողջ մրցաշրջանի կտրվածքով, որտեղ մենք ոչ մի տեղ չենք շտապում։ Հակացին դա է։ Մեսան հավաքածածածի Բելարուսում, որ հիմից մի շատ ֆուտբոլիստներ հեռացան ֆուտբոլ մանկեր եկան, նախ ինչպես կամպեր հավաք ու է ֆուտբոլիստների գալը, ինչ տվես թիմին և դրանպես։ Մենք ոչ գիտեք, քանի որ նոր թիմը անթաց այդ սելեկցիան շարունակական է լինելու, ու ամեն անգամ մենք փորձում ենք ֆուտբոլիստների որակը բարձրացնել նորեկների։ Այդ առումով ես կարող եմ ասել, որ ես ամառային սելեկցիան կողմնացել ու սկսել գոհացրել եմ, որտեղ են խաղացողների համակցին մեր թիմը, իրենք իրոք ուժեղացրել են մեր թիմը, դա երևաց նաև խաղերը։ Ես որ շարունակական պրոցեսը անընդհատ լինելու է, որտեղ ակումբի ամբիցիաները շատ բարձր։ Շնորհակալություն, այո։ Հարցս Պետրոս Ալիքյանովաս, Պետրոս, ինչպես կգնահատես մարզավիճակը այս պայմանությամբ և հավանաբար արդեն մրցակցին դա ուսումնասիրել եք, ինչ կարծիք ունես ԱԻԿ-ի մասին։ Գիտենք, որ ԱԻԿ-ը շատ ուժեղ թիմ է և շատ բարդ հանդիպում է զարգացնում, նախ ԱԻԿ-ի մասին ասեմ, և բարդ պետք է մեր լավագույն կողմերը ցույց տանք, որ դիակտիվ դատարան մաշտի առաջադրանքը, որպեսզի կարողանանք հաջողության հասնել։ Իմ մասով կասեմ, որ ուսումնամարզական հավաքան սկսեցի թիմի հետ և շատ ենք աշխատել և ամեն ինչ արել, որ լավ մարզավիճակով չափաստին բավական դիտում։ Շնորհակալություն, հարցեր։ Այո։ Պարոնես, դուք որպես գլխավոր մարզիչ եք, որ ուսումնասիրած կլինեք, ինչ կասեք ու առաստաղ ինչու՞ բոլեր հող սպասում ժողովրդական ազգից։ Հենց առաջին ժամանակ սկսեցինք ուսումնասիրել այդ թիմին, որտեղ գիտեք հիմա այդ ծրագիր կա, որը լավ հնարավորություն ունի դառնալու, ու այն տպավորությունը, որ մինչ ունենք, թե ինչ ձևի թիմ կարող լինել, այդ կադրերը նայելով մեր պատկերացումները վերահաստատեց, ինքը ուժային ֆուտբոլ է խաղում, շատ ինտենսիվ ֆուտբոլ է խաղում, ինչպես որ ծա աշխատում է իրան։ Բացի դրանից դրանից ես կնշեի նաև հնարավորություն, որ իմանց առաջությունը ինչպես գիտեք հնարավորություն ունի, այս կենան խաղային ֆուտբոլի մեջ։ Ես մենք փորձենք ինչքան հնարավոր է իրենց ուժեղ կողմերը մինիմումի հասնենք ու օգտագործենք իր ուժեղ կողմերը։ Պարոն Մինասյան, խոսեցինք նաև սելեկցիայի մասին, որ համալրվել եք բավականին որակ և ֆուտբոլիստներով, սակայն այս պայմաններում արդյոք մարզավիճակը ինչպես կգնահատեք այդ խաղացողների և արդեն այսօր նրանք պատրաստ են օգնել թիմին խաղալ։ Նախ ընդհանուր ֆուտբոլիստների մոտ, մեր մոտ կա տարբեր մարզվածության, ոչ միայն նորեկների, որտեղ դուք գիտեք, ֆուտբոլիստներ կային նաև հավաքականից են երաժշտել, ֆուտբոլիստները կան, որ ավելի քիչ հանգստացան, բայց մենք փորձեցինք ինչպես խաղալ, ինչքան հնարավոր իրենց բերենք մեկ մակարդակի վրա, ինչքան որ հնարավոր է դա բերել ենք, որտեղ հանգստացա չենք կարող մենք հավաքացնենք։ Ինչ վերաբերում է նորեկներին, իրանք էլ տարբեր մարզվածության հաշիշան ունեն, ու նորից կգնեմ, մենք մեկ խաղի համար չենք ուզում ամեն ինչ արագացնենք ու հետո պրոբլեմներ ունենանք, մենք ինչ-որ հիմա անում ենք, մենք նախատեսում ենք ամբողջ մրցաշրջանի համար, չնայած հասկանալով, իհարկե չեմպիոնների լիգան մեր համար շատ կարևոր է, շատ կարևոր է թիմի համար, որտեղ նոր թիմը, նորաստեղծ թիմը ու առաջին անգամ է խաղում, եթե չեմ սխալվում, մեր ֆուտբոլիստների 90%-ը նույնիսկ խոր չունեն սենց խաղերի, ինձ որ հաստատ մոտիվացիայի առումով մենք պրոբլեմներ չենք ունենալու։ Հակոց։ Հարցեր։ Հայտնի ինչ այդ ուժը։ Այո, հա։ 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 Այո,
Ու բնական է պայմանը չկապված է թիմի արդյունքներից, հուսով է թիմի արդյունքները ակտերին են մեր երկու պատմերը կարողանալ։ Ուրեմն ֆուտբոլիստին Հացել։ Ես Պետրոսին կոլեկտիվի ամիցին, նորեկներ ինչպես իր ձեր ադապտացվեցին մեր վերսին նոր կոլեկտիվ։ Այս հավաքի ընթացքում մենք ունեցանք շատ ուժեղ նորեկներ և թիմով ամենից արեցինք, որ մենք շատ չի հարմարվել թիմին, մենք պատրաստվում ենք առաջիկա հանդիպմանը և ապրում ոսաշրջանը։ Ֆուտբոլի առումով Օրինասյան ասեցի կենցաղային, ինչ տպավորություն են թողել կողմերի նորեկները։ Շատ պրոֆեսիոնալ խաղացողներ են, շատ դարձր որակի, նրանց ապրելակերպն է ամբողջովին ֆուտբոլային է և բոլոր հարցերում է, եթե ինչ-որ կարիք թիմ է, որ պետք է օգնենք, ամեն ինչ արել ենք, որ նրանք շատ շատ ապրելակացան թիմը։ Շնորհակալություն։